Երկարատև դադարից հետո մարզահամերգային համալիրում աշխատանքային իրարանցում է պատրաստվում են ջրային կրկես ներկայացմանը։ Այն Երևան են բերել Ուկրաինայի կրկեսի արտիստները 2 օր առաջ են ժամանել ու անմիջապես գործի անցել։ Համալիրում 170 տոննա ծավալով լողավազան է հավաքվում։ Վաղը երեկոյան այստեղ ջրային հրավառություն է խոստանում։ Не просто цирковое шоу, это будет... Ոչ միայն շոու է լինելու, այլև մի ամբողջ կրկեսային հեքիաթ։ Հերոսները հայտնվելու են ջրային աշխարհում, Ատլանտիդայում ու բազմաթիվ արկածներ են հաղթահարելու։ Մեր հերոսներից ամեն մեկը գնալու է իր երազանքի հետևից։ Մենք մի յուրօրինակ պատմություն ենք պատմելու Երևանյան հանդիսատեսին։ Կրկեսային ներկայացման մեջ ներգրավված է 26 արտիստ, այդ թվում օդային գիմնաստներ ու ակրոբատներ։ Լինելու է նաև ջրային բալետ։ В связи с тем, что пандемия коронавирус. Համավարակով պայմանավորված այս անգամ ջրային կրկեսում կենթանիներ չեն լինելու։ Փոկերին, կապիկներին ու մյուս կենթանիներին չենք բերել, սահմանային խնդիրներ կային, բայց նրանց փոխարինել ենք կրկեսային համարներով։ Ջրային կրկեսը Երևանում դեռ անցած տարի էր պլանավորված, բայց համավարակը ծրագրերը խախտել էր։ Շատերը տոմսեր էին գնել անցած տարի, նույնիսկ կրկեսը արդեն եկել էր Հայաստան եւ պատրաստ էր ելույթ ունենալու հենց այն պահին, երբ որ արգելեցին բոլոր միջոցառումները եւ մի տարի մի քիչ ավել սպասելուց հետո մենք նորից կարողանում ենք իրենց հյուրընկալել։ Անցած տարի սպասվող կրկեսային շոուի տոմսերի 30% էր վաճառվել, վերադարձման հարցը խնդիրներ էր առաջացրել։ Քաղաքացիները ողոքում էին, տոմսերը չեն կարողանում վերադարձնել։ Մարզահամերգային համալիրից տեղեկացրին, որ վաճառված տոմսերի ընդամենը 1% են հետվերցրել։ Պնդում են մնացյալը ուժի մեջ է մինչև օրս։ Կարող են մոտենալու 1 տարի ուշացումով դիտել շոուն։ Քրիստինե Ոսկանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։